Ամբողջ օրվա ընթացքում մենք կարող ենք սիրել։ Հոգու պտուղը սերն է։ Գաղատացիս 5:22։ Ամենամեծ պատճառներից մեկը, որի համար Աստված չի կարողանում մեզ օրհնել, մեզանում եղած սիրո պակասն է։ Բաժանված մարմինը չի կարող հզոր լինել։ Եթե Աստծո ժողովուրդը մի մարմին եղած ընթանա, Աստծո առջև մեկ լինի իր սիրո հաղորդությամբ, մեկ միմյանցից հանդեպ խորը գուրգուրանքով և մեկ աշխարհի առջև այնպիսի մի սիրով, որ աշխարհը կարողանա նկատել այն։ Միայն այդ ժամանակ նրանք զորություն կունենան Աստծուց իրենց խնդրած օրհնությունները վայելելու։ Ինչպե՞ս կարող է լցվել ջարդված, կտոր եղած ամանը։ Դու կարող ես անոթի միայն մի մասով, այդ կտորներից մեկով մի քիչ ջուր վերցնել։ Եթե ուզում ես լիքը ջուր վերցնել, պետք է, որ անոթը ջարդված չլինի, լրիվ լինի։ Սա ճիշտ է Քրիստոսի եկեղեցու համար, և այն միակ բանը, որի համար պետք է աղոթենք, այս է. Տեր, Սուրբ Հոգու զորությամբ մեզ միաձուլիր, որ մեկ լինենք, ինչպես Պենտեկոստեի ժամանակ նրանց բոլորին մեկ շունչ և մեկ սիրտ դարձրիր, թող Սուրբ Հոգին մեզանում էլ իր օրհնյալ գործը կատարի։ Փառք Աստծո, որ մենք կարող ենք իրար աստվածային սիրով սիրել, քանի որ Հոգու պտուղը սերն է։ Հանձնենք մեզ սիրելու, և Սուրբ Հոգին կգա։ Ընդունենք Հոգին, և նա մեզ կսովորեցնի ավելի սիրել։ Ինչու է սերը Հոգու պտուղը։ Որովհետև Աստված սեր է։ Ինչ է նշանակում այդ։ Աստծո բուն էությունն ու բնությունն է հրճվել իրեն մարդկանց հետ հաղորդակցելով։ Աստված չունի անձնասիրություն, ոչ մի բան իր համար չի պահում։ Աստծո բնությունն է տալը, միշտ տալը։ Այս բանը երևում է արևի, լուսնի, աստղերի և ամեն ծաղկի մեջ, թռչող ամեն թռչունի և ծովում բնակվող ամեն ձկան մեջ։ Աստված իր ստեղծածներին կյանք է հաղորդում։ Նայիր նրա գահը շրջապատող հրեշտակներին, կրակի բոց եղող սերովբեներին ու քերովբեներին։ Ինչու են նրանք այդքան փառավոր։ Պատճառն այն է, որ Աստված սեր է։ Նա է, որ նրանց մասնակից է դարձնում իր պայծառությանը և իր երանելիությանը։ Իր սերը թափելով Աստված հրճվում է իր փրկյալ զավակներով, այսինքն մեզանով։ Աստված ի հավիտենից ուներ իր միածին որդին, և Հայրն ամեն բան նրան տվեց, ու Աստված առանց մի բան վերապահելու տվեց։ Աստված սեր է։ Եկեղեցու հին հայրերից մեկն ասել է. «Եթե ուզում ենք Սուրբ Երրորդությունը լավագույնս հասկանալ, ապա դա հնարավոր է աստվածային սիրո հայտնությամբ։ Հայրը սիրող, սիրո աղբյուր, որդին սիրեցյալը, սիրո ամբար ու լցվեց սերը, և Հոգին կենդանի սեր, որ երկուսը միացրեց և հետո թափեց այս աշխարհի վրա»։ Պենտեկոստեի Հոգին, Հոր Հոգին և Որդու Հոգին սեր է։ Ու երբ Սուրբ Հոգին մեր կամ ուրիշների վրա է իջնում, միթե նա Աստծո մեջ եղածից նվազ սիրո Հոգի է։ Իհարկե ոչ, նա չի կարող իր բնությունը փոխել։ Աստծո Հոգին սեր է, և Հոգու պտուղը սեր է։ Ինչու է այդպես։ Որովհետև սա է մարդկության մեծագույն կարիքը։ Փրկագործության համար Քրիստոսի գալն ու ավարտած գործն էր սերը վերադարձնել այս աշխարհին։ Երբ մարդը մեղանչեց, ո՞րն էր նրա մեղանչելու պատճառը։ Անձնասիրությունը հաղթանակեց, և նա Աստծո փոխարեն իր անձը փնտրեց։ Տես,
թե ինչպես է Ադամը անմիջապես սկսում կնոջը մեղադրել, որպես իրեն մոլորեցնողի։ Աստծո հանդեպ սերը վերացել էր, մարդու հանդեպ էլ սերը կորել էր։ Նկատի ունեցիր նաև Ադամի երկու զավակներին, որոնցից մեկը դառնում է եղբայրասպան, որը մեզ սովորեցնում է, թե մեղքն աշխարհից վտարել էր սերը։ Ամբողջ աշխարհի պատմությունը փաստում է, որ սերը աշխարհից կորել է։ Տեր Հիսուս Քրիստոսը երկնքից եկավ, որպես Աստծո սիրո որդի։ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ տվեց իր միածին որդուն։ Նա այս երկրի վրա ապրեց իսկական սիրո մի կյանք, աշակերտների հետ իր հաղորդակցությամբ, խեղճերի և թշվառների հանդեպ իր կարեկցությամբ, նույնիսկ թշնամիների հանդեպ սեր ցուցաբերելով, ու մեռավ սիրո մահով։ Եվ երկինք գնալով ում ուղարկեց։ Սիրո հոգին, որ գա ու վտարի անձնասիրությունը, նախանձն ու հպարտությունը և Աստծո սերը առաջացնի մարդկանց սրտերում։ Հոգու պտուղը սեր է։ Եվ ո՞րն է խոստացած Սուրբ Հոգու համար եղող անհրաժեշտ նախապատրաստությունը։ Հովհաննեսի ավետարանի 14-րդ գլխում գտնվող խոստումը գիտենք։ Սակայն դրանից առաջ 13-րդ գլխում, նախքան Սուրբ Հոգին խոստանալը, Քրիստոսը նոր պատվիրան տվեց։ Եվ այդ նոր պատվիրանի մասին նա զարմանալի բաներ խոսեց։ Դրանցից մեկն այս էր. «Ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ իրար սիրեցեք»։ Նրա մահը հանձն առնող սերը պետք է լիներ իրենց վարքի և իրար հետ հարաբերվելու միակ օրենքը։ Ինչպիսի պատգամ ձկնորսներին, մարդկանց, որոնք լցված էին հպարտությամբ, Քրիստոսն ասում է. «Սովորեք իրար սիրել, ինչպես ես ձեզ սիրեցի»։ Եվ Աստծո շնորհով այդ բանն արեցին։ Եվ երբ Պենտեկոստեն եկավ, նրանք մեկ սիրտ, մեկ շունչ էին, և Քրիստոս կատարեց այդ նրանց համար։ Ինչ ավելացրեց Քրիստոսն այդ պատգամին։ Եթե դուք միմյանց սիրեք, դրանով բոլորը կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Ըստ էության Քրիստոսն իր աշակերտներին ասում էր. «Ձեզ շքանշան եմ տալիս, ու այդ շքանշանը սերն է։ Դա ձեր դրոշմանիշը պետք է լինի երկնքում ու երկրի վրա, միակ բանն է, որով մարդիկ կարող են ինձ ճանաչել»։ Սակայն մենք չպետք է տարակուսենք, նկատելով, որ սերն արդեն անհետացել է աշխարհից։ Եթե աշխարհին հարցնելու լինենք, թե դուք մեր սիրո շքանշան կրելը տեսնո՞ւմ եք, աշխարհը կասի ոչ։ Խնդրենք Աստծուց, որ մենք կարողանանք Հիսուսի շքանշանը, սերը կրել։ Աստված կարող է տալ մեզ։ Հոգու պտուղը սեր է։ Ինչու՞։ Որովհետև միայն սերը կարող է վտարել և նվաճել մեր անձնասիրությունը։ Անձը մեծագույն նզովքն է։ Մարդկանց և քրիստոնյաների հետ մեր առնչություններում մեր անձի մասին ենք մտածում, մեր անձնականը փնտրում։ Անձը մեր մեծագույն նզովքն է։ Սակայն փառք Աստծո, Քրիստոսն եկավ մեզ փրկելու։ Մենք երբեմն խոսում ենք անձի կյանքից ազատագրվելու մասին։ Աստծուն փառք այդ առումով խոսացած մեզ օգտակար յուրաքանչյուր բառի համար։ Սակայն ոմանք կարծում են, թե անձի կյանքից ազատվել նշանակում է ոչ մի նեղություն չունենալ, թե հիմա և թե Աստծուն ծառայելիս։ Մինչդեռ մոռանում են, որ անձի կյանքից ազատվել նշանակում է ամբողջ օրվա ընթացքում ամենքի հանդեպ սիրով հաղորդ մի աման լինել։ Այս է պատճառը, որ շատ հավատացյալներ աղոթում են հոգուզորության համար, և ճիշտ է, որ ինչ-որ բան ընդունում են, սակայն նրանք աղոթում են գործի համար զորության, օրհնության համար,
անձից լիովին ազատագրվելու զորության համար եւ միայն ոչ Աստծո հետ հարաբերության մեջ գտնվող չսիրող անձից ազատվելու համար։ Հոգու պտուղը սեր է։ Ես ձեզ բերում եմ Քրիստոսի փառավոր խոստումը։ Նա կարող է մեր սրտերը սիրով լցնել։ Եղել են պահեր, որ մեզանից շատերը փորձել են ուժգին սիրել։ Փորձել ենք մեզ պարտադրել սիրելու։ Չեմ ասում, թե սխալ է, լավ է, սակայն արդյունքը եղել է տխուր։ Այսպիսի մեկը պետք է խոստովանի, թե ինքն անընդհատ փորձել է ու ձախողվել։ Պատճառն այն է, որ ես երբեք չեմ սովորել հավատալ եւ ընդունել այն ճշմարտությունը, թե Սուրբ Հոգին կարող է Աստծո սերը թափել իմ սրտում։ Այս օրհնյալ համարը շատ հաճախ սահմանափակ է հասկացվում։ Աստծո սերը սփռված է մեր սրտերում։ Այստեղ սովորաբար հասկացվում է լոկ մեր հանդեպ եղած Աստծո սերը։ Ինչպիսի սահմանափակում։ Սա միակ Աստծո սիրո սկիզբն է։ Երբ ասում ենք Աստծո սեր, պետք է հասկանանք սերն իր ամբողջությամբ, իր լեցունությամբ, որպես ներաբնակ զորություն։ Աստծո մեր հանդեպ ունեցած սերը, որը ետ իրեն է վերադարձվում եւ սիրով հորդում իմ նման մարդկանց հանդեպ։ Այսպես Աստծո սերն իմ նկատմամբ, իմ սերն առ Աստված եւ իմ սերն իմ նման մարդկանց հանդեպ, այդ երեքը մեկ են։ Չես կարող դրանք անջատել։ Հավատա, որ Աստծո սերը կարող է սփռվել քո եւ իմ սրտերում այնպես, որ մենք ամբողջ օրվա ընթացքում կարողանանք սիրել։ Քննիր եւ կտեսնես, որ շատ քիչ ես հասկացել այդ բանը։ Միթե գառնուկը հեզ լինելու համար նեղություն է կրում։ Ոչ։ Ինչու՞։ Ինքը գեղեցիկ է ու հեզ։ Ումից է սովորել հեզ լինել։ Իր բնությունն է այդպես։ Ինչու գայլը ոչ մի նեղություն չի զգում անգութ լինելուց եւ իր ճիրանները խեղճ գառան կամ ոչխարի մարմնի մեջ մխրճելուց։ Որովհետեւ իր բնությունն է այդպես։ Որտեղից նրան այդ համարձակությունը։ Գայլի բնությունն է այդպիսին։ Ինչպես կարող եմ սովորել սիրել։ Անհնար է։ Մինչև որ Աստծո հոգին իմ սիրտը չլցնի Աստծո սիրով, եւ ես Աստծո սերը, որ մինչ այդ միայն իմ անձիս փոփանքի, ուրախության, երջանկության եւ հաճույքի համար էի ընդունում։ Հիմա ամբողջովին տարբեր մի ընկալումով կսկսեմ բաղձալ եւ սովորել, որ Աստված սեր է, ու այն կպահանջեմ ու կընդունեմ, որպես ներաբնակ զորություն անձս զոհելու համար։ Անհնար է մինչև չսկսեմ տեսնել, որ իմ փառքը, իմ երանությունը Աստծո եւ Քրիստոսի նման պետք է լինի, իմ կյանքը, իմ ամեն ունեցածը իմ նման մարդկանց տալու հարցով։ Թող Աստված այդ բանը մեզ սովորեցնի։ Աստվածային սիրո ինչ երանություն, որ Սուրբ Հոգին կարող է լցնել մեր սրտերը։ Հոգու պտուղը սեր է։ Եթե հարցնելու լինեն, թե ինչու է այդպես, ես կպատասխանեմ. առանց դրա առօրյա սիրո կյանքը չենք կարող ապրել։ Շատ անգամ նվիրված մի կյանքի մասին խոսելիս ստիպված խոսել ենք նաև բնավորության գծի խառնվածքի մասին։ Շատերն էլ ասում են, թե շատ տեղ եմ տալիս խառնվածքին։ Չեմ կարծում։ Դուք գիտեք, թե ինչ նպատակով են դրված ժամացույցի սլաքները։ Նրանք ինձ տեղեկացնում են, թե ինչ է կատարվում ժամացույցի մեջ։ Եվ երբ նկատեմ, որ սլաքները կանգնել են եւ կամ ժամը սխալ են ցույց տալիս, ասում եմ, որ ժամացույցի մեջ մի սխալ բան կա։ Եվ բնավորության գիծը ճիշտ սրա նման մի հայտնություն է, որն ի հայտ է բերում, թե սիրտը Քրիստոսի սիրով լցված է, թե ոչ։ Ինչքան շատ հավատացյալներ կան, որոնք ավելի երջանիկ են եկեղեցում,
աղոթաժողովում եւ կամ տիրոջ գործում աշխատելիս, քան թե կնոջ եւ երեխաների հետ առօրյա կյանքում։ Տնից դուրս սուրբ եւ երջանիկ լինելն ավելի հեշտ է, քան թե տան մեջ։ Որտեղ է Աստծո սերը։ Քրիստոսի մեջ։ Աստված Քրիստոսի մեջ մեզ համար հրաշալի մի փրկություն է պատրաստել, եւ նա փափագում է գերբնական մի բան անել մեզ հետ։ Մենք սովորել ենք այն փափագել, այն խնդրել, այն ակնկալել իր ամբողջ լեցունությամբ։ Հիմա հանդիմանության մասին։ Երբեմն այս մասին խոսվում է հանդարտ ու խաղաղ կյանքի մասին խոսք բացվելիս։ Շատ քրիստոնյաներ մեծ ազատություն են տալիս իրենց լեզվին, պնդելով, որ իրավունք ունեն իրենց հաճելի եղածը մտածելու եւ խոսելու։ Պատահում է նաև քննադատում են իրենց հարևաններին կամ էլ ուրիշ հավատացյալների։ Երբեմն պատահում է, որ Տիրոջ գործի համար համախմբված հավատացյալների միջև ի հայտ են գալիս նոր քննադատություններ, մտածածին գաղափարներ, ոչ սիրալիր բառեր, իրար հանդեպ ծածուկ արհամարհանք, գաղտնի դատապարտումներ։ Ինչպես մայրական սերը փափկանկատ կարեկցանքով քողարկում է իր երեխաների պակասություններն ու ձախողությունները եւ հրճվում նրանցով, նույնպես պետք է, որ ամեն հավատացյալի սրտում մայրական սեր լինի Քրիստոսով եղող ամեն եղբոր եւ քրոջ հանդեպ։ Դու ձգտել ես այդ բանին, փնտրել ես այն, դրա համար աղերսել ես Աստծուն։ Հիսուս Քրիստոսն ասաց. «Ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ իրար սիրեցեք»։ Եվ նա այս պատվիրանը մյուս պատվիրանների շարքը չդասեց, այլ ասաց, թե նոր պատվիրան է. սիրեցեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի։ Ի՞նչն է պատճառը, որ Աստծո Սուրբ Հոգին զորությամբ չի կարողանում գործել։ Միթե անհնար է։ Հիշում եք արդեն գործածածս բացատրությունը անոթի վերաբերյալ։ Ջարդված անոթի մի մասով ես կարող եմ մի քիչ ջուր վերցնել, սակայն եթե ուզեմ լիքը վերցնել, պետք է ամանը լրիվ լինի։ Նույնպես էլ Աստծո զավակները։ Նրանք որտեղ էլ որ համախմբվեն, չպետք է ուշադրություն դարձնեն, թե իրենք որ եկեղեցուն, որ ընկերությանն են պատկանում, այլ պետք է ուժգնորեն սիրեն իրար։ Եթե ոչ, ապա Աստծո Հոգին իր գործը չի կարող կատարել։ Հաճախ ենք խոսում Սուրբ Հոգին տրտմեցնելու մասին, աշխարհասիրությամբ, ձևականությամբ, հանցանքով եւ անտարբերությամբ։ Բայց ամեն բանից ավելի Աստծո Հոգին վշտացնողը սիրո պակասն է։ Ինչու ենք սովորում, թե հոգու պտուղը սերն է։ Որովհետև Աստծո Հոգին գալիս է մեր առօրյա կյանքը աստվածային զորության ցուցահանդես դարձնելու եւ բացահայտելու, թե Աստված ինչեր կարող է անել իր զավակների համար։ Աչքի առաջ ունեցիր եկեղեցին իր ամբողջությամբ։ Տես, թե ինչքան է բաժանված մարմինը, միտքդ բեր սրբության, արյամբ մաքրվելու, հոգու մկրտության հարցերում հավատացյալների միջև առաջացած տարբերությունները։ Ինձ այնքան էլ չեն վրդովեցնում գաղափարի տարբերությունները, որովհետև մենք բոլորս նույն կազմվածքը, բնավորությունը եւ նույն մտածելակերպը չունենք։ Սակայն Աստծո Խոսքի սրբազան ճշմարտությունների ընկալման հարցում հաճախ է առաջացել ատելություն, դառնություն, արհամարհանք, բաժանումներ եւ ոչ սիրալիր վերաբերմունք։ Եվ այսպես դարեր ի վեր Աստծո ամենապատվական ճշմարտությունները դարձել են մեզ իրարից անջատող լեռներ։ Եթե կարիք ենք զգում աղոթել զորությամբ, եթե կարիք ենք զգում, որ Սուրբ Հոգին ցած իջնի զորությամբ, եթե իսկապես կարիք ենք զգում, որ Աստված իր Հոգին թափի, մենք պետք է Աստծո հետ երկնային սիրով միմյանց սիրելու մի ուխտի մեջ մտնենք։ Դու պատրաստ ես այս բանին։
միակ ճշմարիտ սերը այն է, որ լայնատարած է, ընդունակ իր մեջ ընդգրկելու Աստծո բոլոր զավակներին, տհաճին, անարժանին, անտանելիին, նեղություն պատճառողին։ Աստծուն կատարյալ նվիրվելը մեր ուխտի նպատակը պետք է լինի։ Կատարյալ նվիրվել Աստծո սիրուն, որ մեզ լցնի, որ մենք սիրո սպասավորներ լինենք և մեր շուրջը գտնվող Աստծո յուրաքանչյուր զավակին սիրենք։ Հոգու պտուղը սեր է։ Աստված հրաշալի բաներ արեց իր աջ կողմում գտնվող Քրիստոսը տալով և Հոր սրտից ու նրա հավիտենական սիրուց ելած Սուրբ Հոգին ուղարկելով։ Եվ մենք ինչքան ենք նվաստացնում Սուրբ Հոգուն, նրան պարզապես ընդունելով որպես մեր գործը կատարող մի զորություն։ Երանի թե Սուրբ Հոգին մեծարվեր որպես Աստծո և Քրիստոսի լիուլի կյանքով և բնությամբ մեզ լցնող զորություն։ Հոգու պտուղը սեր է։ Մի անգամ հարցրեցի. ինչու է այդպես։ Պատասխանն էր. միակ զորությունն է, որով քրիստոնյաները իսկապես կարող են իրենց գործը կատարել։ Մեր կարիքը հենց այդ է։ Սիրո կարիքը միայն մեզ իրար կապելու համար չէ, այլ մենք կարիք ունենք աստվածային սիրո, մեր շրջապատի կորսվածների համար։ Հաճախ է պատահում, որ լծվում են հոգևոր մի գործի, սակայն այնպես, ինչպես մարդիկ են հանձն առնում մարդասիրական մի գործ կատարել, իրենց նմանների հանդեպ բնական կարեկցության հոգով, կամ էլ այն պատճառով, որ մեր քարոզիչը կամ մեր մի բարեկամը մեզ կոչ է արել այդ անելու։ Մենք հաճախ հոգևոր գործը կատարում ենք առանց որոշ նախանձախնդրության, առանց սիրո մկրտության։ Մարդիկ հաճախ հարցնում են, թե ինչ է կրակով մկրտվելը։ Շատ անգամ պատասխանել եմ, թե Աստծո կրակի նման ուրիշ կրակ չգիտեմ։ Այն հավիտենական սիրո կրակը, որը Գողգոթայի վրա զոհը սպառեց։ Եկեղեցու կարիքը սիրո մկրտությունն է, և այն ստանալու համար անհրաժեշտ է երեսն ի վար ընկնել Աստծո առջև և խոնարհությամբ աղերսել Նրան. «Տեր, թող սերը երկնքից սրտիս մեջ հոսի»։ Աստծո սերը մեր սրտում եթե լիներ, ինչ փոփոխություններ կառաջացներ։ Միգուցե դու ամաչկոտ, վարանող մարդ ես և չես կարողանում կարգին արտահայտվել, սակայն այդ ամեն բաներում սերը կարող է բորբոքվել։ Աստված մեզ սիրով լցրու։ Դարձյալ միայն սերն է, որ կարող է մեզ պատրաստել բարեխոսական գործին։ Դու գիտես, թե որն է այն ամենադժվար և կարևորագույն գործը, որ պետք է կատարվի քո եկեղեցու, քո քաղաքի կամ գյուղի և քո երկրի համար։ Բարեխոսական աղոթքն է՝ առանձնանալ Աստծո հետ և ժամանակ տրամադրել իրեն հարատևելով։ Մեկը կարող է ջերմեռանդ քրիստոնյա լինել կամ ջերմեռանդ երեց, բայց ափսոս, որ հաճախ ստիպված խոստովանում են, թե իրենք ինչքան քիչ են մնում Աստծո հետ Նրան սպասելով։ Թող Աստված ինքը շնորհի մեզ բարեխոսական հոգու այդ մեծ պարգևը՝ աղոթքի և պաղատանքի հոգին։ Նկատել եմ, որ հավատացյալները շատ քիչ են մտածում այդ ուղղությամբ։ Աղոթաժողովներ կան, որտեղ աղոթում են անդամների համար, բայց ոչ բոլոր հավատացյալների համար։ Ժամանակ հատկացրու աղոթելու Քրիստոսի եկեղեցու համար։ Հեթանոսների համար աղոթելը իրավունքով է։ Օգնիր մեզ, ով Աստված, որ էլ ավելի շատ աղոթենք նրանց համար։ Իրավունքով է Ավետարանի գործի տարածման համար աղոթելը, նաև անապաշխարների համար աղոթելը։ Սակայն Պողոս առաքյալը չպատվիրեց հավատացյալներին հեթանոսների և անապաշխարների համար աղոթել, այլ պատվիրեց հավատացյալների համար աղոթել։ Ամեն օրվա առաջին աղոթքդ լինի. «Տեր, ամեն տեղ եղող քո սուրբերն օրհնիր»։
Քրիստոսի եկեղեցու մակարդակը անբացատրելիորեն ցածր է։ Աղերսենք Աստծո ժողովրդի համար, որ Աստված այցելի նրանց։ Աղերսենք միմյանց համար։ Աղերսենք բոլոր հավատացյալների համար, որոնք ջանում են Աստծո համար աշխատել։ Թող սերը լցվի քո սիրտը։ Խնդրիր Քրիստոսին, որ ամեն օր իր նոր եւ թարմ սերը հորդի քո մեջ։ Եվ Աստծո Սուրբ Հոգու միջոցով ջանա այն ներս ընդունել։ Ես Սուրբ Հոգու համար առանձնացել եմ եւ Հոգու պտուղը սեր է։ Ունես սիրո պակաս Աստծուն խոստովանելու։ Խոստովանիր եւ նրան ասա. Ով Տեր, ահա խոստովանում եմ սրտիս պակասությունը, իմ սիրո պակասը։ Եվ հետո, երբ այդ կարիքը գցել ես նրա ոտքերի առջև, հավատա, որ արյունը քեզ կմաքրի, Հիսուսը կգա իր կարող, մաքրող եւ ազատարար զորությամբ քեզ ազատելու, եւ հավատա, որ նա իր Սուրբ Հոգին լիուլի կտա քեզ։ Հոգու պտուղը սեր է։